եղավ իշխանափոխություն 18-ից հետո եկեղեցին այլևս իշխանությանը որոշեց չծառայել, ես չեմ ասում դա լավ է թե վատ, փաստ եմ արձանագրում եւ սկսեց գործել իշխանության դեմ։ Այստեղից ես հարց ունեմ, այդ նույն եկեղեցու վերնախավին, ինչ տեղի ունեցավ 18-ին, ինչու միջև այդ դուք սպասարկում էիք իշխանության շահերը, 18-ից հետո որոշեցիք չսպասարկել։ Ինձ համար միանշանակ անընդունելի է, երբ որ եկեղեցին սպասարկում է իշխանության շահը, ուզում է լինի։ Բայց իրենք այդ բանը արել են, դա ակնհայտ էր։ 18-ից հետո որոշեցին չանել եւ սկսեցին աշխատել իշխանության դեմ։ Ինչ տեղի ունեցավ։ Այս հարցի պատասխանը, երբ որ մենք ստանանք, մենք կհասկանանք ամեն ինչ կատարվում է եկեղեցու շուրջ վերջին տարիներին։ Այսինքն եկեղեցին, որը պետք է լիներ վեր ամեն ինչից, վեր կուսակցական նաև, սկսել է հստակ քաղաքական պատկերացում։ Դա առաջինը։ Իրենք չպետք է դրան մոտ, բայց մասնակցել են։ Հիմա 18-ին ինչ տեղի ունեցավ, որ իրենք անցան այն կողմը։ Իշխանամետ ուժից абսուրդ է, չէ՞, եկեղեցին իշխանամետ ուժ է, դարձել է հակաիշխանական։ Ինչով է տարբերվում այս ԿՊ-ի իշխանությունը, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի իշխանությունը։ Միգուցե քաղաքական կուրսը իրենց սրտով չի եւ կամ ինչպես իրենք են ասում դերակատարներ, օրինակ Աջապահյանն ասում էր մեծ տղամարդ առաջնորդ է պետք Ռոբերտ Քոչարյանի նման։ Ես մեծ կասկածներ ունեմ, որ Ռոբերտ Քոչարյանը տղամարդ առաջնորդ է, տղամարդ առաջնորդը սեփական երկիրը չէր վաճառի եւ չէր նվիրի այլ երկրի։ Ինչը նա արեց։ Դա մեղմ ասած տղամարդկություն չի։